Պարոն Մանուկյան, խնդրում եմ տեղեկություն տրամադրեք ակտիվիստ Արթուր Չախայանի առողջական վիճակից, ով հետազոտվում է այս պահին ձեր բժշկական կենտրոնում։ Շուրջ մի կես ժամ 40 րոպե առաջ բժշկական կենտրոն է տեղափոխվել երիտասարդ 37 տարեկան, որը այս պահին հետազոտման փուլում է, կարելի ասել հիմնական հետազոտությունները ավարտված են։ Ունենք որոշակի մարմնական վնասվածքներ, հետագա դինամիկ հսկողության եւ վիճակը ավելի ռեալ գնահատելու համար առաջարկվել է հիվանդանոցային հսկողություն եւ բուժում, որից դեռ չունենք հստակ պատասխան ցանկության վերաբերյալ։ Եթե ցանկություն կլինի, կհոսպիտալացվի նյարդավիրաբուժական բաժանմունքում հետագա հսկողության եւ բուժման նպատակով։ Իսկ ինչ է ախտորոշվել, ինչ որ լուրջ վնասվածքներ կան նրա մոտ, առերևույթ տեսնում ենք կապտուկներ, չգիտեմ, վնասվածքներ, քերծվածքներ։ Ունենք աչքի շրջանում փոքր գեմատոմա եւ փոքր սալջարդեր եւ ունենք մեզ անհանգստացնող գլխի վնասվածք, որը դինամիկ հսկողության կարիք ունի։ Ինչ է ուղեղի ցնցումը, որովհետև Չախոյանը, որ դուրս էր գալիս ոստիկանական բաժանմունքից, ասաց գլուխս պտտվում է։ Դե ուղեղի ցնցում գնահատականը տալը դա միայն, այո, կլինիկական միայն ախտորոշումների, կլինիկական ախտանիշների հիման վրա հնարավոր է գնահատական տալ, դրա համար էլ ինքը դինամիկ հսկողության կլինի, որ հետագայում մենք կարողանանք ավելի օբյեկտիվ գնահատել եւ տալ իր վնասվածքի ծանրության աստիճանի եւ հետագա բուժման անհրաժեշտության մասին տեղեկացնել։ Հետագա բարդություններ տեսնում եք դուք այս պահին նախնական այս հետազոտության արդյունքներով կյանքին առողջությանը սպառնացող լուրջ վտանգ կա, թե վերականգնող։ Կյանքին սպառնացող լուրջ վտանգ չենք տեսնում, բայց հետագան կարելի է գնահատել միայն դինամիկ հսկողությունից հետո։ Իսկ այդ գործի հետ կապված է, որ ասացիք որոշակի։ Այո։ Վերջնական երբ արդեն հայտնի կլինի։ Չէ, մենք դինամիկա պետք է նայենք, տեսնենք, անհրաժեշտության դեպքում, եթե լրացուցիչ առնվազն գոնե 24 ժամ հետո մի հատ դինամիկորեն մենք նորից կնկարենք, կտեսնենք համակարգչային շերտագրություն հետազոտությունը, տեսնենք մենք դինամիկորեն ինչ ունենք, որից ելնելով նոր ավելի հստակ կարող ենք ասել։ Իսկ հոսպիտալացումը, որ նշում եք, այդ 24 ժամյա հսկողություն եւ գործողություններ անելու համար է, թե որոշակի մի քանի օրվա մասին է խոսքը հոսպիտալացումը։ 24 ժամյա հսկողությունից հետո, եթե հետազոտությունը մենք անենք եւ գնահատենք, որ կարիք ունի դեռ շարունակելու մնալ ստացիոնարում, կառաջարկենք շարունակությունը մնալ։ Առայժմս դա է դեռ։ Հիմա Չախոյանը ոստիկանների հսկողության ներքո է նաև բացի բժիշկներից, թե ոստիկանները նրան չեն հսկում, որովհետև ոստիկանությունից տեղափոխվեց նա այստեղ։ Հսկողություն այդպիսին չեմ տեսնում, բայց քննիչ ներկա էր, ներկայացավ որպես քննիչ, ներկա էր եւ իր փաստաբանը։ Մնացածը չեմ կարող ասել։ Վիճակի է բացատրություն տալու կամ տվել է, տեղեկ եք։ Միանշանակ, իհարկե։ Ինչու եմ հարցնում, որովհետև նախնական տեղեկությամբ նա ձերբակալվածի կարգավիճակ ունի եւ դատավարական այդ որոշակի գործողությունների արդյունքում պետք է նաև որոշվի նրա հետագա կարգավիճակը, գուցե նաև տեղափոխեն այլ պահման վայր կամ, չգիտեմ, քննչական կոմիտեի տիրույթ տեղափոխվի։ Եթե իրավապահ համակարգից լինի նման հարցադրում, մենք կպատասխանենք իրավական համակարգին իր տվյալ պահին ի վիճակի լինելու եւ կամ չլինելու վերաբերյալ։ Դեռ Չախոյանից արձագանք չկա, արդյոք ցանկանում է մնալ այստեղ ստացիոնար բուժման, թե ոչ, հա։ Այո, այս պահի դրությամբ դեռ չունենք, բացառված չէ առաջիկայում կարող են 5-10 րոպեում ինքը իր որոշումը կայացնի եւ մենք կունենանք։ Իսկ հետագայում իրավապահ համակարգի բոլոր հարցադրումներին վիճակով պայմանավորված մենք հստակ պատասխան կտանք։ Մի ճշտող հարցել, բացի հետազոտությունից այս պահին արդեն որոշակի բուժում ստանում են նաև վիճակը կայունացնելու, չգիտեմ, թեթևացնելու։ Դա սիմպտոմատիկ բուժում, հիմնականում ցավազրկողներ։ Կամ սիստեմա օրինակ։ Ну, սիստեմա դեռ դրա անհրաժեշտությունը այս պահին չի գնահատվում դեռ։ Դա ընդհանուր առմամբ ընդհանուր կազդուրող թերապիա եւ ցավազրկողներ։ Այս պահի դրությամբ ինչ որ պալատում է գտնվում, թե այլ հետազոտման սենյակ։ Այս պահին դեռ գտնվում է անհետաձգելի ընդունարանում, որոշում կայացնելուց հետո կգնա պալատ։